Երևանի Աջափնյա համայնքի բնակչուհի Մելանիա Մովսիսյանի ահազանգի հետքերով Արմնու լրատվականի թղթակիցն այցելել է վերջինիս բնակարան՝ տեղում ծանոթանալու խնդրին։ Բանն այն է, որ 2014 թվականին Մելանիա Մովսիսյանը ձեռք է բերել բնակարան, սակայն հետագայում պարզել է, որ նրա հարևանները անօրինական ճանապարհով հյուրացրել են նրա հողակտորը։ Նշենք, որ արդեն երկար տարիներ է, ինչ ամուսինները պայքարում են հարևանների անօրինականությունների դեմ, սակայն վերջիններս ջանքերն անցնում են ապարդյուն, ոչ իրավապահներն են լուծում տալիս հարցին, ոչ Աջափնյակ վարչական շրջանի թաղապետ Գևորգ Բաբայանը։ Մեր զրուցակիցների պնդմամբ թաղապետն ու ոստիկանությունն ամեն ինչ անում են, որպեսզի քողարկեն հարևանների անօրինականությունները։ Ես Մելանիա Մովսիսյանս, իմ հասենա Լուկաշենի առաջ փողոց 58 տուն։ 2014 թվականին գնելով այս տունը, արգու վաճառք եմ կատարել լիազորված անձի հետ, սեփականատերը, քանի որ գտնվում էր ամերիկյան միացյալ նահանգներում։ Չիմանալով օրենքի չիմացության պատճառով նայել ենք հատակագծին, չենք հասկացել ինչ-ինչոց է, էլի։ Պարզվել է հետագայում 2 ամիս հետո դիմել ենք թաղապետարան հողամասը պարիսպելու, ճարտարապետը թաղապետարանը ասել է, որ ձեր հողից զավթում կատարված, պետք է ճշտեք։ Դիմեցին գեոդեզիա, չափագրեցին, ասեցին, որ երկու կողմից կա զավթում, քանի որ մեկը պատաշար է, մեկն էլ արդեն կեսը շար, այո, կեսը շարել է, կեսն էլ սետկա էր, բոլորը նկարած կա, ծառ էր ամեն ինչով, պետք է դիմեք դատարան, դա միան դատական կարգով են այդ հարցը լուծում, որտեղ քանի որ շարել են արդեն պատերը։ Դիմեցինք, չափագրում կատարեցին, պարզում այս մարդիկ, այս երկու կողմի հարևանները, ավելի լավ են ներքին այդ խոհանոցային այդ շուկաներին ավելի լավ ծանոթ են, ասեմ մենք օրենքի ծանոթ մարդիկ, որովհետև երկուսն էլ ՀՀԿ-ի Քոչարյանի, ես ասում եմ Քոչարյանի մարդիկ են, որ մինչև հիմա դրանց անօրինականությունները չի լինում, մեր իրավունքները չենք կարող դրանց դեմը պայքարենք։ Չեք փորձել հարևանների հետ հարևանները ո՞նց է, այդ մարդը ասում է գնահոր ուզում ես դիմի, 2019 թվականի մայիսի 22-ին տանը չենք լինում, մեր տան բացակայության օգտվելով հարևանները քանդել են կեսը պարիսպա, կեսը սետկա, նկարված ամեն փաստաթ նկարներով կա, քանդում են սետկան և այդ մեր բոլոր ծառերը կտրատում, մեր սեփականության, մեր բերքատու ծառերը կտրատում։ Եկանք, դիմեցինք թեժգից, քաղաքապետարան, թաղապետարան և ոստիկանություն, բոլորն էլ եկան, նկարեցին, այդ պահին իրանք արդեն որ քանդել էին, մոտ 2 մետր փոս էին արել, արդեն բետոնը լցրել են, և իրանք շինարարությունը կասեցվեց, պարզվեց, որ դա տվել էր թաղապետը ճարտարապետի հետ միասին ներքին կարգով շին թույլտվություն, քանի որ դրանից առաջ մեզ դիմեց հարևանը, ասեցինք, ո՞վ է ասում, արա քո շինարարությունը քո սահմանում, հետո մեր համաձայնությունն էլ պետք է լինի, որովհետև մենք արդեն օրենքից տեղյակ ենք, որ պետք է լինի մեր համաձայնություն, որովհետև քանի որ կատարում է սահմանազատում, անպայման մեր կարծիքը պետք է լիներ։ Գնացի թաղապետարան, դիմեցի, ասես թաղապետը, Գևորգ Բաբայան, լավ եմ անում, ասի ոնց լավ ես անում, դու ինչ իրավունք ունես, իմ հողը զավթել ես, տվել ես իրան, քանի որ սա ժամանակին եղել է 470 մետր հող, իմ որոշումը վերցրու, կարդա, նա չընդունեց, ինձ դա հետաքրքիր չի, բա դու ինչ հիմքերով ես նրան շինթույլտվություն տվե, ասում եմ, այո, Գևորգ Բաբայան, Գևորգ Բաբայան ընդամենատեղ, խնդրեմ, կասեմ իմ ասածները լրիվ գրվի, որովհետև ընդամենատեղ պեշկայա մի մարդ, որ բարգալկա սարկուղը, եթե հատակագիծը դնում ես դեմ, ասում ես սա խզբզացող տայ, սա ինձ հետաքրքիր չի, ես ոնց կուզեմ, իմ պատասխանը բնակիչի դա պիտի եղնի, ասեմ դու ինչ իրավունք ունես իմ իրավունքը ոտնահարվես, եկեք նայեք, թե իմ տարածքը նկարած նախկինում ոնց է, իսկ հիմա արել են անի ավերակ, դա քո համար փաստ չի։ Այսինքն
ձեր կարծիքով ամեն ինչ տեղ ունեցել փոխ համաձայնության, հա՞։ Նրանց, հա, հարևաները, սա ասումա ձենդ կտրի ՀՀԿ-ը, իրանց թիկունքին աղվան Հոսեփյանն է, Լսան Լազարոյի տերերն ով կարա։ Ամբողջ բաղերը կերել են, կեսնես աշիկին են տվել։ Ես չեմ վախենում ասելուց։ Մարդը ասումա ձենդ կտրի տունը ձեռից խլեն հեսա, հատակագի նոր ենք դրել, հլ բավական է, պարտենք արել 100,000, որ չափավում հեսա, մարդը հողը կտրել է, բայց փաստացի երևում է, ուղիղ աշարած։ Գալիսա, գործը կարճվեց, բարձացան հետներս վիճեցին, ասին տեսակ, գնացեք որտեղ ուզում եք, բողոքեք։ Հավելենք, որ բնակարանը գնելու պահից սկսած կտրել են նաև Մելանիա Մովսիսյանի գազը, ապօրինի հատել են բերքատու ծառերը, անգամ դաժան ծեծի ենթարկել վերջիններիս։ Այդ պահին դրանք տապորը ամուսնուս կա բոլոր այդ դիսկերը ներկայացած քնիչին և երկու դիսկերը, իմ ծեծի, ինձ ծեծում են անգամ քարով։ Գազը անօրինական ձևով սրանք կազմակերպել են, գազը սկտրել են։ Հիմա գազ չունեն։ Չէ, գազը գալիս է իմ տանիքի մեջը, փաստաթղթեր ունեմ։ Իմ գազը, իրանց գազը իմ տանիքի մեջով էր, փաստերը կա։ Սկզբից գազը եկավ, ինժեները դիմում գրեցի, չեկավ, որովհետև իրանց կատարած անօրինական աշխատանքն էր։ Դիմեցի, հետո գնացի տնորենի մոտ, շատ լավ անձնավորություն էր, Գառնիկ Մովսիսյան։ Ականջեց ինժեներին, ասեց, «Էս տիպին էս ինչ ա նկարած բերել ցույց տալ»։ Ես նայում եմ, ասեցի, «Լավ, անօրինականություն ա»։ Ասեց, «Հա, կա»։ Ասեց, «Բա որ կան չէ, էս քինը եկե»։ «Ինչ պատասխան»։ Ասեց, «Ոչ մի, ոնց թե»։ «Բա մարդը մի ամսից ավել քեզ դիմել ա, ոչ մի պատասխան»։ Կգնաք հենց հիմա այդ մարդու գազը, այդ մարդու տանիքից, սա լրիվ անօրինականություն ա»։ Եկան, գազը չկտրին, ինձանից պահանջեցին $3,000։ Խնդրում են տիկին Թագուհի Թոմասյանից, աղաչում եմ, մեր այս իրավունքները ոտնահարված, որ այսքան մեզի այս վիճակի են գցում, խնդրում եմ մի ձև օգնելու, վերականգնելու։ Միակ պատգամավորի, որ ես շատ-շատերի դիմեցի, միակ պատգամավորի, որ այսօր, այո, օգնում է, որ իմ հարցը բարձրաձայնվի։ Այս առնչությամբ Արմենու լատպականը կապ հաստատեց նաև Աջապնյակ վարչական շրջանի ղեկավար Գևորգ Բաբանի հետ։ Լիդա Եղազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմնու լրատվական։